Հրաց։ Շնորհակալություն, հաջորդ հարցը հարցի համար գրանցվել եմ ես, հարգելի գործընկերներ, այսօր հաճախակի, ոչ թե հաճախակի, գրեթե ամեն օր տարբեր հարցերի շուրջ շահարկումներ են տեղի ունենում և ես Փյուրքից ազդակներ եմ ստանում բազմաթիվ կապված այն հարցի հետ, որ շատ է քննարկվում հիմնադրամին փոխանցված գումարների ճակատագիրը և հաճախ շահարկվում է, ինչ ասես չեն ասում, որ իբր այդ գումարները գողացվել են, իբր այդ գումարները, չգիտեմ, բաժանվել են պաշտոնյաներին, ես շատ կուզենամ, որ պարզաբանում մտցվի այս հարցի շուրջ, որպիսի եվս մի շահարկման հետ կապված պատասխաններ հնչեն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, համեցեք։ Բարև ձեզ, սարգելի պատգամավորներ, շնորհակալություն հարցի համար, պան Սիմոնյան, իրոք այս հարցի սենց հաճախ հնչելն էլ է տարօրինակ, կարծում եմ այս հարցի այսպես հաճախ հնչեցնելն էլ է տարօրինակ, որովհետև ակնհայտ է, որ եթե խոսում ենք նպատակներից, ավելի քան ուղղակի նպատակ, կանոնադրական նպատակ և տրամաբանական նպատակ, որի շրջանակում իրականացվել է միջոցների փոխանցումը պետական բյուջե, կարծում եմ ստեղ հարցեր չեն կարող լինել, որովհետև ակնհայտա նպատակահենությունը։ Ինչ վերաբերվում է միջոցների օգտագործմանը և դրանց նկատմամբ հսկողությանը։ Ես կարծում եմ կամ վստահ եմ, որ ամենաթափանցիկ, հսկելի և վերահսկելի համակարգը միջոցների օգտագործման ծախսերի իրականացման թե նպատակի, թե չափերի մասով, դա պետական բյուջեի ծախսային մասն է և մենք իրոք այդ միջոցների վերաբերյալ հաշվետվությունները, թե ծախսման, թե չափերի, թե իրականացման պահի, ներկայացնելու ենք օրենքով սահմանված կարգով բյուջետային գործընթացում բյուջեի հաշվետվության շրջանակներում։ Ավելի հրապարակային ձև միջոցների վերաբերյալ հաշվետվություն ներկայացնելու ես ուղղակի չգիտեմ, սա մեկ, և ինչ վերաբերվում է նպատակներին և ծախսերի իրականացմանը, ստեղ նույնպես անհրաժեշտ եմ համարում կրկնել, որ պետական ծախսեր, բյուջետային ծախսերի համակարգը այն համակարգն է, որը հնարավորություն է տալիս համապատասխան պահին իրականացնել լայնամասշտաբ, համապարփակ և արագ ծախսեր ճիշտ ենթակառուցվածքներով և ճիշտ պետական կառույցների միջոցով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանքեմ, պան Գրիգորյան, կարող ենք պնդել ավելի բան լեզվով, ժողովրդական լեզվով ասած, որ այն գումարները, որոնք որ փոխանցվել են այդ ժամանակահատվածում հիմնադրամին, ծառայել են հենց այն նպատակին, որը որ հայտարարված է եղել, այլ ոչ թե մեկ այլ թեկուս ձեր մատնանշած բյուջեի մասով այլ նպատակներ, այսինքն քաղաքացին, երբ որ գումար է ուղարկել պատերազմական դրության ժամանակ, դրանք ծառայել են պետությանը, ծառայել են այդ ժամանակահատվածի մարտահրավերներին։ Ես հասկանում եմ, որ շատ փակագծեր հիմա նաև այստեղից բացել չի լինի, բայց այն ու ամենայնիվ ես կուզենամ մենք այս բանը բարձրաձայն ասենք։ Այո, ես դա հաստատում եմ և ես հաստատումների վերաբերյալ համապատասխան տեղեկատվություն կներկայացվի օրենքով սահմանված կարգով բյուջեի հաշվետվությունների շրջանակում նախ և առաջ և առաջ կամ առաջին հերթին ազգային ժողովում։ Շնորհակալություն։ Հրանտ Այվազյան։